Հին ու խնդրահարույց ոլորտ նոր հանձնաժողով իր Անդրանիկ Նիստն է գումարել ազգային ժողովի մեծական հանքարդյունաբերության ոլորտում քննիչ հանձնաժողովը։ Կազմում ընդդիմադիր եւ իշխանամետ պատգամավորներն են։ Բայց նպատակը մեկը պիտի լինի, որպեսզի մենք կարողանանք ապացուցել այդ հանքավայրերի արդյունավետությունը մեր տնտեսության համար, մեր պետության դիրքերից ինչպիսի անօրինականություններ կան, եթե կան, փորձենք պարզաբանել, ներկայացնել կառավարությանը։ Հայաստանը մետաղական հանքավայրերի պաշարներով առաջատար դիրք է գրավում։ Մեր երկրում հաշվառված է 670 հանքավայր, որից 30-ը մետաղական, տեղեկացնում է խորհրդարանական մետաղական հանքարդյունաբերության հանձնաժողովի նախագահ Սերգեյ Բագրատյանը։ Մենք պետք է կարողանանք այս հարստությունը ծառայեցնել մեր պետությանը։ Այս հարստություն ունեցող երկիրը իրավունք չունի ունենալ, ասենք, բյուջեի ծախսային մասով 4 միլիարդ դոլար, այլ պիտի ունենանք նման պայմաններում 40 միլիարդ դոլար մինիմում։ Այս իմաստով մեր հանձնաժողովի առջև իսկապես լրջագույն ուսումնասիրություններ են դրված։ Մետաղական հանքավայրերում հանձնաժողովի կողմից անհրաժեշտ միջոցառումների օրակարգն են կազմում հանձնաժողովականները։ Պետք է դիմել պատկան մարմիններին, ստուգել ֆինանսական հաշվետվություններն ու շմակները։ Առաջարկում եմ դատախազության հարցում ուղարկել, որպեսզի դատախազություն ստանանք բոլոր այն տվյալները, որոնք քրեական գործինյութերով անցնում են մետաղական հանքավայրերի հետ կապված։ Պետեկամտերի կոմիտեից նաև պահանջենք բոլոր վերջին 10 տարվա տվյալները մետաղական հանքավայրերի վերաբերյալ, նույնիսկ այն հանքավայրերին, որոնք այս 10 տարվա ընթացքում դադարեցրել են ես գործունեությունը, բայց թողել են ավերացություններ, փոչամբարներ եւ այլն, որոնք եւս պետք է քննության առարկա դարձնենք։ Իմ քայլը խմբակցության պատգամավոր Վարազդատ Կարապետյանը առաջարկեց դատախազություն հստակ հարցադրմամբ դիմել, որովհետև տարբեր գործերով, օրինակ իրենք հնարավոր է շմագ ուսումնասիրում են, բայց ֆինանսական հաշվետվությունները չեն ուսումնասիրում եւ մենք կարող ենք ուսումնասիրել։ ԲՀԿ խմբակցության պատգամավոր Նաիրա Զոհրաբյանն է Լիդիանի օրինակն է բերում։ Ֆինանսական հաշվետվությունը ստուգելու խնդիր ունենք, որ հասկանանք, թե այդ հայտարարված 400 միլիոն դոլարը որտեղ է ներդրվել։ Մենք այնտեղ էինք, ռեգիոնում էինք եւ գյուղացիները, ես որևէ մեկի անմեղության կանխաբարկածը հիմա չեմ ուզում խախտել, բայց իրենք պատրաստական են գալ եւ նաեւ հանձնաժողովին ասել, թե ասենք 1 հեկտար հողը ինչքան է վաճառվել, այդ 1 հեկտար ասենք, այդ ինչ աստղաբաշխական թվերով է արվել, գնվել, այդ 20 քանի ընդհանրեն տեխնիկան, որ արվել է, գնվել է, արդյոք դրանք, չգիտեմ, ես չգիտեմ, բրիլանտով կամ ռուբինով պատված եղել, որ 400 միլիոն դոլարի ներդրում է ներկայացվում։ Հանձնաժողովականներն այս փուլում 5 հանքավայր առանձնացրեցին, որոնց տվյալները կուսումնասիրեն, քննարկումներ կկազմակերպեն։ Ամուլսար, Զանգեզուրի, Պղնձամոլիբդենային, Սոտք, Թեղուտ եւ Մղարտ։ Ասմիկ Կոհանյան, Աշոտ Խաչատրյան, Էպիկենտրոն։